Հայաստանում հաճախ համարում են որ Սփյուռքի կարծիքը կարող է լինել օժանդակ, բայց ոչ որոշիչ։ Նուբարաֆայանի դնդատում հայաստանց սփյուռքը կապը կամրապնդվի, երբ հավաքական նպատակի ընկալում լինի։ Մեկ միասնական մարմին ստեղծելու համար պետք է ապագայի ընդհանուր տեսլական ունենալ։ Երբ մեկ այլ հայ որևէ բան է առաջարկում, դա միանգամից որպես քննադատություն է ընդունվում եւ հաճոխ հանդեսվում է։ Սփյուռքի առաջարկները հանում են օրակարից ասելով, որ Հայաստանը պետք է զարգանա հայկական ճեվը, որը չգիտենք թե ինչ է։ Ավրորա մարտահասիրական նախաձեռնության համահիմնադրի բնորոշմամբ Հայաստանի համար ճգնաժամային այս փուլը կարող է որոշիչ լինել։ Եթե կարողանանք партությունը վերաձևակերպել որպես հնարավորություն, իսկ այլակարծությունը չընդունենք որպես քննադատություն ստանում հիմա բոլոր ուղեցույներով անորոշություն է հետևաբար պետք է փնտրել ճշմարտությունը որևէ մեկը չգիտի թե ո՞րն է ամենաարդյունավետ ռազմավարությունը բայց երբ աճակցություն էս փնտրում պետք է մի կոմ թողնել կասկածամտությունը Այս փուլում եւ առաջիկա տարիներին Հայաստանի համար մարտահրավերները մար շատ են եւ տարատեսակ։ Նուբարաֆեանն առաջարկում է ընդունել իրականությունը, հստակեցնել քայլերը եւ այդ խնդիրների լուծման համար երկարաժամկետ ու համապարփակ պլան մշակել։ The biggest issue the country right now is security. Աគնհայտ է որ երկրում այս պայն ամենակարևոր հարցն անվտանգությունն է՝ ռազմական, տնտեսական, առողջապահական, սոցիալական։ Այն պետք է ապահովի։ Առնվազն 100 տարի անվտանգության հարց նորակարքային է լինելու։ Նուբարաֆյանը փաստում է, քաղաքական գործընթացները ի վերջո չստեղծեցին այն Հայաստանը, որը պատկերացնում էինք, բայց անցյալը կնադատելը միշտ էլ հեշտ է, դժվարը բայց եւ ամենակարևորը ապագայի ուղությամբ մտածելն ու գործելն Նան է։ Նանե Մանուկյան ժամհերiatական